98-ից մինչև 2002-ի սերունդը։ Լուրջ հարված հասցրեցին այդ սերունդին, հանեցին միշտեղից։ Պայքարող սերունդ է, ես համոզված եմ, այդ տղեկը որ չզոհվեին, հետ գային, ինքը այս չէր մարսելու էլ այս։ Այսքան հեշտ չէր մարսելու։ Հա, այս ամեն ինչը, այդ իր կապիտուլյացիոն հայտարարությունը եւ այլն։ Դրանից հետո ինչա, պետքա մատաղ սերնդին ներողություն արտահայտությանս հագցնել այդ նարկոտիկին։ Ինչը որ արվում է, որտեվ դրա հեշտ կառավարելի մասսա է դառնում։ Մասսա, որը որ ասենք, որի մեջ են հայկական ավիոնը, իրական է, ասենք ինտելեկտուալ ներուժը, արարելու կարողությունը չի մնալու։ Դառնում է խոտ։ Ինչը մենք տենում ենք։ Իրոք տեսնում ենք։ Դե իսկ այդ խոտին ինչ ես կարողանալու հետո անես։ Դրանից սերունդ ես ունենալու, որ Արցախը, եկեղեցին, հա, մարդը ախպեր ջան, իր կայֆի մեջ ինքը ուրիշ TikTok-ում չես տենում։